Մարտի 26-ին Փարիզում առաջին անգամ կկայանա Armenian Europe Music Awards-ը, որին ներկա են լինելու հայկական երգարվեստի ճանաչված եւ սիրված դեմքերը։ Ֆրանսիայի հանրահայտ Զենիթ համերգասրահում Եվրոպայի հայերի համար ելույթ կունենան Սիրուշոն, Էրիկը, Արամ Էմպետրին, Արծվիկ Հարությունյանը, Իվետա Մուկուչյանը, Քրիստինե Պեպելյանը, Անդրեն ու մյուս հայտնիները։ Երաժշտական տոնի պարային մասն ապահովելու է Ամարաս պարային համույթը։ Արդեն 2 ամիս է Ամարասի տնօրենը Վիկա Մարտիրոսյանը 13 պարային համար է բեմադրում։ Համարյա աշխատելու ենք բոլոր արտիստների հետ, բոլոր համարները նոր են բեմադրված։ Անցնում է շատ հետաքրքիր, պատրաստվում ենք շատ լավ, ամեն ինչ անելու ենք, որ այդ օրը լինի գեղեցիկ համերգ, ունենանք գեղեցիկ ելույթ եւ կարողանանք արժանի ներկայանալ։ Ելույթ ունենալ նման մեծ համերգասրահում ինձ թվում է բոլորի համար է պատիվ, Զենիթ դահլիճում։ Ներկանալու եմ երկու համարով, առաջին երգը երգել եմ իմ If I Try երգը, իսկ երկրորդ երգը լինելու է Իվետայի հետ Մուկուչյան Դաշտերով երգը։ Ընտրել ենք երկու տենց երգեր, որպեսզի տենց կոնտրաստ լինի, այսինքն մեկը լինի մի քիչ ավելի ուրախ երգ, իսկ մյուսը մտածելի տեղիք տա։ Ես գնում եմ դպրոց և գալիս եմ այստեղ, որպեսզի պատրաստվեմ, որպեսզի գնամ համերգի և մրցանակ ստանամ։ Ինձ նույնպես հետաքրքիր է իմ Եվրոպայի հանդիսատեսը։ Մենք Ամարաս պարի համույթի հետ միասին համարներ ունենք, ունենալու եմ նոր երգ, պրեմիերա այդ օրը, չեմ բացի փակագծերը, քանի որ պրեմիերա է լինելու։ Նաև երգելու եմ այս տարվա իմ հիթերից Տիեզերք երգը, որը արդեն հասցրել եմ սիրել։ Երաժշտական շոուն վերջնական տեսքով Եվրոպայի հայերը կվայելեն համերգասրահում, իսկ Հայաստանի հայերը առաջին ալիքի եթերում։